Սա այսօր իսկ Երեկստանբուլում հրաշալի հաղթանակ տոնեցին հատիսի մեր բասկետբոլիստուհիները 87-64 այսպիսի հաշիվ հոգուցմերոն կարող էին կանխատեսել թերևս ամենահամարժակները։ Բասկետբոլի Եվրոպայի ակումբային առաջնության հերթական ընտրական փուլում Հայաստանի հատիսը ջախջախիչ հաղթանակ է տոնել Բեշիկտաշ թուրքական ակումբի նկատմամբ, որնի դեպ ուժեղագույններից է Եվրոպայում։ Ամենաարդյունավետը Գիա Ղազանչյանի թիմում եղել է ամերիկուհի Մաուրիտա Ռեյդը, ով թիմին բերել է 20 միավոր։ Նշեմ, որ հատիսի համար սա երկրորդ հաղթանակն էր։ Դրանից առաջ հայ բասկետբոլիստուհիները սեփական հարկի տակ հաղթահարել էին ռուսական Չևակատայի արգելքը։ Այսպիսով, երրորդ տուրից հետո հատիսն ավարտել է 5 միավոր և F խմբի առաջատարն է։ Հաջորդ հանդիպումը մեր թիմն անցկացնելու է դեկտեմբերի 3-ին Երևանում հունական Աթինաիկոսի հետ։ Հիշեցնեմ միայն, որ միակ պարտությունը, որ մեր աղջիկները կրել են, հենց այս թիմից էր։